Միացնում եմ, սկսի գովազդել։ Լավ էլի, Մանե, ախր քո գործը հեշտ ա, դու գիտես ինչ ես անում։ Ես კი չգիտեմ Mystery Box-ը ինչ ա, ոնց գովազդեմ։ Վայ, հենց էդ ա cool-ը, որ ոչ մեկ չգիտի ինչ ա։ Բա որ չգիտի ինչ ա, ինչի համար պիտի գնեն։ Կյանքս, Mystery Box-ի առավելությունը հենց դրանում ա կայանում։ Դե մարդիկ սիրում են էլի անակնկալներ։ Մենք վաճառում ենք ոչ թե ապրանք, այլ emotion։ Մանե ջան, էմոցիան լավ բան ա, բայց եթե տանեն, բացեն, տեսնեն մեջը հին հեռախոսի լիցքավորիչ ա, կամ ասենք ձախ ձեռքի ձեռնոց ա, ի՞նչ են անելու։ Էդ էմոցիան մեր հասցեին ա լինելու։ Դե հենց էդ ա mystery։ Նայ, ֆիքսված գին ենք դնում 100 000 դրամ, ու այդ արկղի մեջից կարա դուրս գա կամ ինչ-որ թանկարժեք սարք, կամ էլ հաճելի հուշ։ Սկսեցինք, վայ։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Հոգնել եք սովորական գնումներից։ Ձեզ պակասում է ադրենալին։ Ձեզ ենք ներկայացնում այս հրաշք Mystery Box-երը։ Ընդամենը 100 000 դրամ և դուք կարող եք ունենալ ավելին։ Էմոցիա։ Այս փոքր արկղի մեջ կարող է լինել ադամանդե մատանի, լվացքի մեքենա։ Մանե, էս մեկի մեջ ի՞նչ էր։ Ինչ չինական մերսող սարքն ա, որ լավ չի աշխատում, գովազդի։ Տիեզերական տեխնոլոգիաներով պատրաստված հանգստացնող սարք։ Հարգելի միսթերներ, կանանց միամսյակի կապակցությամբ շտապեք գնել այս հրաշք Mystery Box-երը։ Դե ինչ, քանակը սահմանափակ է։ Ահա,